Վերադառնալով պատգամավոր Արման Բաբաջանյանի կողմից հնչեցված այլ մտքերին, ես ուզում եմ մեկնաբանել նաև ինձ և իմ ընտանիքին վերաբերող որոշ բիզնես ընկերությունների վերաբերյալ փաստեր։ Մանրամասն լսել եմ Արման Բաբաջանյանի ելույթը և ելույթից առանձնացրել եմ այն հարցերը, որոնք մեղադրական ձևով ներկայացվում են իմ հասցեին։ Իր ելույթից մեջբերում, ձեզ ծանոթ է Մարկ Ինտերնեշնալ ՍՊ-ն, որը զբաղվում է մեծածախ և մանրածախ էլեկտրատեխնիկայի վաճառքով։ Միանշանակ ծանոթ է ընկերության, ես իմ և իմ փոխկապակցված անձի անունից, իմ անունից խոսամ, ընկերության հիմնադիրն է մեղել, ստեղծվել է 1996 թվականին, ես երեկ նշեցի, որ 93-ից 98 թվականները բնակվել եմ և զբաղվել եմ բիզնես գործերով Մոսկվայում։ Վատ բան չեմ տեսնում, որ եթե հայը երկրից դուրս է գալիս ու ունենում է հաջողություններ, իր ձեռք բերած ունեցած կապիտալը ներդրում է իր երկրում։ 96 թվականին հիմնվել է Մարկ Ինտերնեշնալ ՍՊ։ Այդ ժամանակ ընկերների հետ գնել ենք Ամիրյան փողոցի վրա, Ամիրյան 12 հասցեում գտնվող 400 մետրանոց, բավականին լավ, հին Ամիրյան 12-ում ունեցված, որի միջոցով և կազմակերպել ենք Samsung Electronics-ի հետ մեր համագործակցությունը, Samsung Electronics-ի հետ ես նաև Մոսկվայում գտնվելու ժամանակ համագործակցել եմ Մոսկվայում, Samsung Mark International կազմակերպությունը, որի անունը տվեց հարգարժան պատգամավորը, ծառայել է համապատասխան բիզնես գործունեություն, ես փորձեցի պետական եկամուտների կայքից հանել խոշոր հարկատուների դաշտում Mark International-ը ինչ տեղ է զբաղեցրել, 2006 թվականից սկսած ինձ համար հասանելի դարձավ խոշոր հարկատուների մասով տվյալները, նշել, 2006 թվականին եղել է խոշոր հարկատուների ցանցում կազմում 144-ը, 2007-ին 92-րդը, 2008-ին 103-րդը, 2010-ին 163-րդը, 2011-ին 220, 2012-ին 224, 2013-ին 261. Տվյալները կայքում կան, կարող եք վերցնել նայել։ Նշեմ, որ մի խանութ, հետո միատել էինք Վարձակալի պրոսպեկտի վրա, իր գործունեությունը իրականացնելիս եղել է երկրի 90 լավագույն ցուցանիշը, ասեմ, 92-րդ խոշոր հարկատուն։ Եթե չեմ սխալվում, մինչև այդ եղել է նաև 73-ը, բայց այդ նյութը իմ համար հասանելի չէր պետի կայքից։ Նշեցի, որ դինամիկան 2008-ից 10-ից հետո գնալով բավականին բացասական միտում է ապրում, հետո երևի թե չդիմացանք այլ պատճառներ չբերեմ տեղի շուկայի կարգ ու կանոնին, բարքերին և կազմակերպությունը իր գործունեությունը դադարեցրեց, ինչպես նշեցի, շուրջ 4 տարի է, ոչ մի բիզնեսով չեմ զբաղվում։ Երկրորդը, ձեզ ծանոթ է Մակրո Երևան ՍՊ-ն, այս կազմակերպությունը զբաղվում է անշարժ գույքի արգ ու վաճառքով, իսկ ավելի ու զբաղվել է շինարական աշխատանքներով, կատարելու թույլտվություն է ստացել։ Մակրո Երևան ՍՊ-ն նույնպես ստեղծվել է իմ մասնակցության 97 թվականին, նույնպես զբաղվել է ժիլետ, բավականին հանրահայտ կազմակերպության, Բրաուն, Նայք ֆիրմային բրենդերի միակ ներկայացուցիչն է եղել Երևանում։ Գործունեությունը էլի ըստ էության դադարել է 2010 թվականին, քանի որ 2006 թվականին միայն պետի նյութերը կարողացա հայթայթել, 2006-ին եղել է 240-րդ խոշոր հարկատուն երկրում, դա նշանակում է բավականին հարկեր է ուծել
բյուջե։ Ստեղ որ նշած է շինարարությունով է զբաղվում, անշարժույթի արկու վաճառքով տամ բարձաբանում 2002-ից 2004 թվականները Ալեք Մանուկյան փողոցի վրա գտնվող տարածքում կառուցվել է ըստ իս բավականին Երևանի այսօրվա տեսքին համահունչ գեղեցիկ մի շենք, որը կառուցել են 4 հիմնադիրները։ Չեն կառուցել 20 հարկանի շենք, չեն կառուցել չէ բիզնեսի տակ շենք, այլ շահույթը օգտագործել են այդ շենքի կառուցման դաշտում, ամեն ինչ ձևակերպված է։ Երևի թե այդտեղից է պարոն Բաբաջանյանի մոտ տպավորություն ստեղծվում, որ շինարարությամբ է զբաղվել։ Զուտ զբաղվել է այդ շենքի շինարարությամբ, բիզնեսով, մակրո Երևանով ամբողջությամբ արտացոլվել է այդ շինարարությունը, իսկ անշարժույթի արգու վաճառքը երևի թե իր մոտ տպավորություն է ստեղծվել, որ հետագայում նույն բաժնետերերը, որոնք հիմնել են մակրո Երևան ընկերությունը, այդ շենքից ամեն մեկը իր հասանելիք տարածքը ձևակերպել է բավականին պատշաճ, նորդ հայկային դաշտում բավականին լավ ձևակերպված ֆիզիկական անձի անունով, ամեն մեկը իր անունով։ Դա է երևի քյուրիմացության մեջ գցում Արման Բաբաջանյանին։ Մյուս հարցը, դուք պետական կառավարման հարմակարգ եք վերադարձել 2007 թվականին, դրա համար և այլն։ Ես պետական կառավարման համակարգ եմ վերադարձել Մոսկվայից վերադառնալուց հետո 1998 թվականին վարչապետի կողմից Արմեն Դարփինյանի հրամանով, հետո երջանկահիշատակ վարչապետ դիկողմից նշանակվել եմ առողջապահության փոխնախարար, որտեղ աշխատել եմ մինչև 2007 թվականի նոյեմբերը, 2007 թվականին նշանակվել եմ վերաստիճ պալատի նախագահի տեղակալ, 8.5 տարի աշխատել եմ այդ պաշտոնում, 16 թվականին, ինչպես նշվեց, ես տեղափոխվել եմ, ուրեմն պաշտոնավարել եմ էներգետիկայի նախարարի պաշտոնում, սեպտեմբերին 6 ամիս հետո ազատվել եմ, նորից նշեմ, Կարեն Կարապետյանը առաջարկեց, որ ես ղեկավարեմ վարչապետի վերահսկողական ծառայությունը, որ ինքը միավորվի նաև ֆինանսների նախարարության կրոն, այն պահի դրությամբ շնորհակալություն հայտնեցի, ցանկացա բավականին լուրջ հաջողություններ այդ կառավարությանը ու անկեղծ էի ցանկանում, բայց որոշեցի, որ ունեմ անձնական խնդիրներ, որոնք ավելի կարևոր են։ Ինչ վերաբերում է տարբեր ոսկու հանքավայրերի հետ կապված, ես նորից նշում եմ, մինչև այդ հարց էր բարձրացված, որ 17 թվականին, երբ ես անգործ էի, տենց ասեմ, իմ գործերով էի զբաղված, իմ պեսան կամ բարեկամներից մեկը, եթե ունեցել է ընդերկ օգտագործման իրավունք, միանշանակ չեմ ունեցել, ոչ ես, ոչ իմ մոտիկ հարազատները, բացի փոխկապակցված անձանցից, ես նշում եմ նաև մոտիկ հարազատ։ Ուսումնասիրությունը, դա ոչ թե հույթ է, ոչ թե ունեցված է, այլ պարտավորություն է երկրի ընդերքի նկատմամբ, երկրի նկատմամբ անել ներդրումներ, ուսումնասիրել ընդերքում եղած պարունակությունը, մետաղական կամ քարի, և ներկայացնել համապատասխան ֆոնդի, որը գործում է էներգետիկ նախարարության բնագավառում, կազմում, հաստատելով պաշարները, կատարելով ինչ-որ չափով նաև գիտական ուսումնասիրություններ ընդերքի ուսումնասիրման դաշտում։ Դա պարտավորություն է, ինքը նշեց 15 թվականին, ինձ որում նշեմ, որ 15 թվականին էներգետիկայի հետ կապ չեմ ունեցել, Գինես Կութի գյուղում ունեցել է լիցենզիա ուսումնասիրման, որը մի քանի ամիս հետո, կամ կարող է միաժամանակ հետո փակվել է, քանի որ մասնագետների նախնական ուսումնասիրությունը խոսեց, որ դա հեռանկար չունի, անիմաստ ծախս է։ Դա և մնացածը ներկայացնել որպես ոսկու արդյունաբերությամբ է զբաղվել, և այլն նույնպես
հեռու է իրականությունից։ Էներգետիկայի մասով ասեցի, ելույթում կային շատ ոչ կորեկտ արտահայտություններ, 6-ի թալանով եւ այլն։ Հենց եկել եմ էներգետիկայի նախարար ու սկսել եմ 6-ը թալանել, միչիչ անհասկանալի է իմ համար այդ ձևակերպումները, գոնե լինեն փաստեր։ Նորից եմ ասում, 6-ը վերահսկողության հետ ենթարկվե 2018 թվականի մինչև նոյեմբեր, դեկտեմբեր ամիսը, հունիսից թե հուլիսից պետական վերահսկողության ծառայության կողմից և իմ ասած տվյալներով բավականին մանրամասն ստուգման է ենթարկվել։ Մոսկվայից վերադառնալուց հետո ինչ ունեցված ձեռք եմ բերել, հիմնականում դա եղել է 90-ականների վերջին և 2000-ականների սկզբին վերաբերող ունեցվածքները։ 2007-ից հետո, եթե ուշադիր նայեք, իսկ կա նաև կադաստրի տվյալներ, այլ տվյալներ, հիմնականում եղել է գույքի օտարում, եթե գույքի ձևակերպում եղել է, ուրեմն այդ գույքը պատկանել է այն կառույցին, այն կազմակերպությանը, որտեղ ես կամ իմ հետ կապակցված անձը ունեցել է մասնակցություն, պարզապես եղել է ձևակերպման խնդիր։ Նորից պատասխանելով, գիտեք ինչ, ես 60 տարի ես քաղաքում ապրում եմ, ես Եզրում ապրում եմ, ունեմ իմ նկատմամբ ինչ-որ չափով վերաբերվում, լավ թե վատ դնեմ մի կողմ, Արման Բաբաջանյանը մի քիչ ավելի քիչ ապրել, բայց էլի երևի թե ունի իր գործունեության նկատմամբ համապատասխան հանրային դաշտում վերաբերմունք, չեմ ուզում ասեմ ով լավ, ով վատ, բայց երևի թե դատավորը հանրությունն է, ես գտնում եմ, որ մենք բոլորս այս երկրի քաղաքացիներ ենք, անկախ ամենիչից, բոլորս շահագրգռված ենք, որ այս երկրում ամեն ինչ լավ ընթանա։ Եվ եթե ինչ-որ մեկը կարող է մի բան լավ անել այդ ապագայի հետ կապված, նա պարտավոր է դա իրականացնել։ Եթե գնացել եմ Մոսկվա կյանքի բերումով, ունեցել եմ բիզնես դաշտում հաջողություններ, ես էլ իմ պարտավորությունն եմ հաստատել, երբ որ երկրում ինչ-որ բան է փոխվել, ներդրումներ անել, պետական աշխատանքի հասնելուց շահել եմ, թե տուժել եմ, երևի թե թողեք ես ինքս որոշեմ, բայց միանշանակ ասեմ, որ թուժել եմ, պետք չի ես երկրի մարդկանց սկսել յուրային, ոչ յուրային,